Հուզությունել սորվել եմ մորիցս, ճավգոզելնել սորվել եմ մորիցս, մուրդ կզելը տատիկից, մորական տատից, թել մանելն են մորական տատից եմ սովորել, իս մասերն է երկու պուրս ենք տեսի հանել ենք, նվերն էր եմ տվե շատ մարդու ժակետ, 14 տարեկանից ես ուզորն եմ հանել, 18-րդ դասարան ես ուզից գործի մենք Հայաստանից ուսուցիչ կարում է հատում, գործեցի, ասեց գործի տուր ձերա, գործի տանում Երևան, Երևանից եկեր էր մեզ դասկուտար, իսոնք այդ ժամանակիմ գործի ես է, 8-րդ դասարանում գործի Հացուն տարիք են որ իսոնք իմ ձերտիս գործեր եմ, ես գործեր, իմ մշտական արեսնեղ է ու գործել եմ իրտ։ Կորը կարպետ իմ գործեր, Քավորգեն իս կարպետ գործող էր, խալի էլ գործեցի մեր հարևան հարսեն ուզեմ, խալի են որ հետ եմ գործել Ես այդ վաղտում գործի։